Երաբլուրը նորից լեփլեցուն է։ Հանրապետության նախագահը բանակի բարձրագույն ղեկավարությունը, երկրապահ կամավորակաների միությունն ու բազմաթիվ քաղաքացիներ այստեղ են Վազգեն Սարգսյանի ծննդյան օրվա արթիվ։ Սպարապետը կդառնար 61 տարեկան։ Արմեն Սարգսյանը հիշում է 17 տարի առաջ այս օրը իր որդու և ընկերոջ սպարապետի տարեդարձը միասին են նշել։ Վազգենի պես, Վազգենի նման Վազգենավարի քեֆարեցինք։ Նրա թողած գաղափարական ժառանգության կրողները առաջին հերթին զինակից ընկերներն են։ Բանակը ազգի ինքնաճանաչման հայելին է, բոլոր հայերի ծնունդն է, հայության հավաքական կերպարն է, նրա պատասխանատվությունը, նրա պատմության վերագնահատումը և հայացքը ապագային, ասում էր Վազգեն Սարգսյանը։ Սպարապետ իր ծննդյան օրը չէր սիրում, 4 դասանի տղայի նման խառնվում էր իրար երբիր կենացն էին խմում, հիշում է եղբայրը, իսկ հողի հանդեպ յուրահատուկ սեր ուներ։ Հայ մարդու տեսակը հայրենիքին կապելու, հողը սիրելու, իսկ այդ հողը ինքը սիրում էր հողագործի նման, իսկապես հողի հետ սեր ուներ, հողը մշակելու հետ սեր ուներ, ոչ միայն որպես հայրենիք էր սիրում, այլև որպես կեցության միջոց էր սիրում այդ հողը ու ուզում էր, որ մարդիկ էլ այդպեսին լինեն։ Վազգեն Սարգսյանի ճանաչողները շատ բան ունեն պատմելու, հայրենիքին և աշխատանքին նվիրված էր։ Գագիկ Ջանգիրյանը հիշում է, նրա համար շաբաթ կիրակիներ չկային, նույնը պահանջում էր ենթականերից։ Վազգենը ոգեղեն մարդ էր, ինքը ընդհանրապես չէր իմանում փողը ինչ է, փողի արժեքը չէր հասկանում, իր մեջ իր ընկերների բոլորի հետ հարաբերություններում կարևորը հավատն էր, կարևորը վստահությունն էր։ Երկրապահ կամավորականների միությունը կառույցի ղեկավարի ուղեկցությամբ Վազգեն Սարգսյանի հուշակոթողի առաջ գլուխ խոնարելուց հետո հարգանքի տուրք մատուցեց նաև ապրիլյան քառորյա պատերազմում զոհված հերոսների հիշատակին։ Այս երկրի սահմանները գծվում են արյամբ և ամրանում քրտինքով, սպարապետի խոսքերն են, այսօր ունենք այն բանակը, որի մասին նա երազում էր։ Մենք պետք է կարողանանք լցնենք, պահենք մեր սահմանները, անառիկ պահենք մեր սահմանները, կարողանանք զարգացնենք մեր տնտեսությունը, եթե ունենք հզոր տնտեսություն, կունենանք հզոր բանակ։ Պատասխանելով էպիկենտրոնի հարցին, հնարավոր է արդյոք երկրապահ կամավորականների միությունը մտնի պաշտպանության նախարարության կազմի մեջ, Սասուն Միքայելյանը փակագծեր բացեց։ Վերջի մեր ժողովի մարզային նախագաների ժողովի ժամանակ, մի քանոր առաջ, երկրապահ մենք օրակարգում եղելա երկրապահ կամավորականների միության այս գործելա ոչի փոխել է, հենց ձեր ասած հենց, և իրոք երկրապահ պետք է լինի ռեզերվային ուժ, լուրջ ուժ բանակի թիկունքում։ Հզոր բանակ, պաշտպանված հայրենիք, սա է Վազգեն Սարգսյանի և Երաբլուրում ննջող բոլոր հերոսների գլխավոր ժառանգությունը։ Վաչիկ Գրիգորյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։